Ողջույն Connect Forever, ես Մայիս Կարիբյան եմ։ Այսօր պատրաստել եմ մի հետաքրքիր վիդեո ձեզ համար եւ վիդեոյի վերջում անպայման ես ցույց եմ տալու այն 3 նվերները, որ մենք պատրաստել ենք մեր թիմի կողմից այն 3 հաղթողներին, երբ որ կավարտվի challenge խաղը, մարտահրավեր։ Այնպես որ ես գնալու եմ մի մեկի բիզնեսը, որ այն անհատն է եղել, որ եղավ գլխավոր հովանավորը այս նվերների։ Այնպես որ կհանդիպենք այնտեղ։ Դե գնացինք։ Connect Forever, ահա եւ նվերները, որ ես խոստանում եմ վերջում ձեզ ցույց կտամ։ Այնպես որ կհանդիպենք շուտով։ Connect Forever, ես գնում եմ այն բիզնեսը, որտեղ մեր սպոնսորը աշխատում է եւ անում է այն բիզնեսը, եւ ես առաջի անգամ, երբ որ զանգահարեցի, ասեցի այսպիսի խաղ կա, այսպիսի մարտահրավեր կա, բացատրեցի, թե ինչ է կատարվում, ինքը միանգամից ասեց, ես մեծ սիրով կհովանավորեմ այդ խաղը եւ նաեւ նշեց, որ ուզում եմ անպայման ասել ձեզ, նշեց, որ ինքը հետևում է եւ շատ է սիրում եւ շատ-շատ ինքը որպես լինելով բիզնեսմեն շատ բաներ է սովորել դրանից։ Այնպես որ կհանդիպենք շուտով։ Սիրելի բարեկամներ, ահա ես գտնվում եմ այն բիզնեսի առջև, որը հովանավորը եղավ այս խաղին, կոչվում է Aqualand Water, եթե մանավանդ բնակվում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներից, անպայման օգտվեք իրենց ծառայություններից, եւ ես տվյալները անպայման լինկերով կդնեմ եւ վեբսայթը եւ հեռախոսի համարը, այնպես որ կհանդիպենք ներսում։ Առայժմ։ Connect Forever-ի հետևողներ, ինչպես ես ասեցի ձեզ, այցելելու եմ այն բիզնեսը, որը հովանավորն է եղել մեր խաղի եւ նույնպես ինքը մեր հովանավորներից մեկն է։ Այնպես որ ուզում եմ ձեզ ներկայացնել Տիգրանին։ Ողջույն Տիգրան։ Ողջույն Մայիս։ Ոնց ես։ Շնորհակալություն, լավ։ Դու ոնց Շատ ես։ Լավ։ Նախ ուզում եմ նորից կրկին անգամ քեզ շնորհակալություն հայտնել, ոչ թե դու միայն սպոնսոր ես մեր հաղորդմանը, նաև դու սպոնսոր եղար այդ մարտահրավեր խաղին։ Սիրելի բարեկամներ, երբ ես Տիգրանին զանգահարեցի եւ բացատրեցի, թե ինչ խաղ է եւ հովանավոր ենք դրա համար մանգալի, ինքը միանգամից մեծ սիրով հայտնեց, ասեց, որ ինքը կմասնակցի եւ հովանավոր կլինի։ Այնպես շնորհակալություն եւս մեկ անգամ։ Խնդրեմ, սիրով, Մայիս ջան։ Մի փոքր քեզ ներկայացրու, ինչքան ժամանակ է Ամերիկա ես, ինչով ես զբաղվում, գիտեմ, այս բիզնեսն ես անում։ Ամերիկայում եմ արդեն 7.5 տարի։ Այո։ Մոտ վերջի 4 տարին արդեն այս բիզնեսով եմ զբաղվում։ Այո։ Ինչպես տեսնում եք, մեր ամերիկաբնակ հայերին ու Ջուր ես։ այլ ազգերին, հա։ Հայկական ջուր, որը բերվում է Լեռնային Ղարաբաղից։ Հա, ջրի հարցն ենք փորձում լուծել, Այո։ հա, խմելու։ Շատ լավ։ Իսկ գիտեմ դու նայում ես մեր հաղորդումները, ինչ է քո վրա ինչ ազդեցություն ա թողել։ Հաղորդումը ես անձամբ հետևում եմ ձեր հաղորդումը։ Ես Այո։ առաջինը կասեի, որ ողջունում եմ ձեր հաղորդումը։ Շատ լավ։ Շատ լավ հաղորդում է եւ հենց անունը, որ կոչվում է Educational Show, Այո։ շատ միանգամից ասում է, որ հաղորդումը ինչի մասին է, Այո։ այսինքն սովորացնող է հաղորդումը։ Եվ նույնպես ձեր հետ համաձայն եմ, երբ որ խաղի ժամանակ որ ասում եք, որ մասնակցելու համար կարևորը մրցանակը չի, Այո։ շատ համաձայն եմ ձեր հետ լիովին։ Այո, այո։ երբ որ խաղի առաջադրանքները կատարելով, դա իրանց համար դառնա կյանքի առօրյա եւ օգտագործվեն կյանքում այդ դրանք, այդ ամեն ինչով առաջնորդվեն։ Համաձայն եմ, Տիգրան։ Տիգրան, գիտեմ դու Ամերիկա եկել ես մենակ, քո ընտանիքը Հայաստանում է, եթե առիթից կուզենաս օգտվես եւ բարեւես իրանց, գիտեմ իրանք էլ են հետեւում մեծ սիրով։ Յա, սիրով, եթե թույլ կտաք, ողջունում եմ մեր իմ ընտանիքին, իմ ամբողջ ընտանիքը գտնվում է Երևանում։ Այո։ Ես այստեղ մենակ եմ, բայց ունեմ շատ լավ ընկերներ, շատ մեծ հայություն այստեղ։ Այո։ Ողջունում բոլոր մեր հարազատներին Հայաստանում, իմ ծանոթ ընկերներին։ Միայն ամենալավն ու բարին հենց։ Շատ լավ։ Ես էլ սրտանց ցանկանում եմ, որ մի օր քո ընտանիքը միանա քեզ եւ դուք միասին լինեք, որտեւ գիտեմ ընտանիքից հեռու լինելը դա դժվար բան է։ Շատ լավ։ Տիգրան, ուրիշ ինչով ես զբաղվում դու։ Ուրիշ աշխատեմ, ժամանակ գտնեմ, մի քիչ սպորտով զբաղվեմ։ Այո։ Հետևում եմ ձեր կետերից մեկին։ Այո։ Շատ լավ։ Սպորտով հիմնականում հիմա այս ժամանակահատվածում ծանրաբեռնված աշխատում եմ։ Աշխատում ես, այո։ Բայց հուսամ, որ կփոխվի եւ թեթևանաս, այո։ Ավելի ազատ ժամանակ ունենամ։ Շատ լավ։ Ես բոլոր հետևողներին կմաղթեմ, որ այս ամեն ինչը, այս խաղը, այո, իրանց համար թող օրինակ լինի, լավ բաները վերցնեն եւ իրանց կյանքում օգտագործեն։ Կարողանալ, հա, օգտագործեն։ Շատ լավ, շատ լավ։ Ինչ ասեմ, շնորհակալ եմ ժամանակիցդ եւ քեզ էլ հաղթում եմ հաջողություն, քո ընտանիքին միացում եւ քո բիզնեսին ավելի առաջընթաց։ Մերսի Մայիս ջան, ձեզանից էլ շնորհակալ ենք։ Ուզում ենք ձեզ էլ մաղթենք, որ թող այս խաղան սրանով չավարտվի։ Ես հուսով եմ, Այո։ Շատ ծրագրեր ունես։ Այո։ Ողջունում եմ քո ծրագրերը եւ ես ինքս սրտանց ուզում եմ, որ ձեր ծրագրերը կատարվեն։ Շատ լավ, շատ լավ։ Մերսի Տիգրան, ումը սիրելի հետևողներ, այսպիսով ես ձեզ ծանոթացրեցի Տիգրանին եւ ինչպես խոստացել էի վիդեոյի սկզբից, ես վերջում անպայման, երբ որ հասա տուն, ցույց կտամ այն 3 նվերները, որ Տիգրանը հովանավորեց խաղին, ես ձեզ արդեն ցույց կտամ։ Խոստացել եմ եւ կանեմ։ Մնացեք խաղաղությամբ, Աստված բոլորիդ հետ։ Ցտեսություն։ Սիրելի Connect Forever հետևողներ, ինչպես խոստացել էի, որ վիդեոյի վերջում ես ցույց կտամ այն 3 նվերները, որ խաղի հաղթողները ստանալու են։ Այսօր այս վիդեոն պատրաստել եմ կնոջս հետ, Արևի։ Ողջունում եմ բոլորիդ։ Շնորհակալություն, որ եկել ես մեր շոու։ Ումը մենք ձեզ ցույց կտանք այն 3 նվերները եւ ինչպես դուք տեսաք վիդեոյում, ես այսօր այցելել էի այդ հովանավորի բիզնեսը, որին նորից կրկին շատ շնորհակալ ենք։ Արև, ցույց տանք նվերները։ Պատրաստ ես։ Սիրով։ Ուզում ենք ներկայացնենք մեր թանկարժեք նվերները մեր սիրելի խաղացողներին պատկանող, ովքեր հաղթող են լինելու։ Այո, այդ 3 հոգին։ 3 հոգին, որոնք կհաղթեն այս նվերները իրենց մարտահրավերը անցկացնելով մեծ ուրախությամբ։ Ահա ներկայացնում ենք մեր նվերները։ Շատ լավ։ Մայիս։ Սա առաջինն է, ումը առաջի հաղթողին, առաջի տեղը գրավողին մենք նվիրելու ենք mini iPad, վերջի iPad-ներից, որը ես գնել եմ հենց Apple Store-ից, շատ այնպիսի մի բան է, որ առօրյայում ով որ օգտագործելու է, շատ պետք է գա։ Ես անձամբ օգտվել եմ դրանից, շատ օգտակար մի բան է։ Սա առաջինն է, ումը iPad ենք նվիրելու։ Երկրորդը։ Երկրորդը մեր Galaxy Tab-ը։ Այո, երկրորդը լինելու է Samsung Galaxy Tab, նորից iPad-ի նման թաբլետ է, վերջի Samsung թաբլետներից է, սա նվիրելու ենք երկրորդ տեղը գրավողին։ Եվ երրորդը։ Վերջում մեր Galaxy հեռախոսը։ Այո, եւ երրորդ տեղը մենք նվիրելու ենք երրորդ մասնակցին, ով որ երրորդ տեղը կգրավի, Samsung Galaxy J36, եւ քանի որ խաղացողները վերջնական այս պահով բոլորը հենց Հայաստանից են, ես անպայման դա հաշվի առա եւ այնպիսի հեռախոս գնեցի, որը արդեն unlock եղած է, այսինքն երբ որ մենք ուղարկենք Հայաստան, դուք կարիքը չկա lock-ից unlock անեք, միանգամից կարող եք օգտագործել։ Ահա եւ երրորդ նվերը։ Այնպես որ շարունակեցեք ձեր խաղը եւ մրցակցեք մինչեւ վերջ, այնպես ոնց են ասում, պայքար, պայքար մինչեւ վերջ։ Եվ Արև, գիտեմ մենք իրար հետ շոերին մասնակցում ենք, բայց շատ ժամանակ իրար հետ կիսվելով մենք էլ անձամբ շատ բաներ ենք սովորում այդ շոերի հաղորդումներից։ Դու ինչ կավելացնես։ Ինչպես հենց սկզբից նշվեց, նախ կուզեմ այս երեք նվերների մասին խոսամ, որ հենց սկզբից նշվեց, որ այս երեք նվերները կյանքին անհրաժեշտ առարկաներ են։ Ձեզ մաղթում ենք ավելի զգոն խաղ, ավելի զորավոր խաղ, որպեսզի հաղթեք, եւ հաղթողները բոլորն են, ովքեր մասնակցել են, իրանք իրանց ներդրումներն են ունեցել, ճիշտ է, չէ՞։ Ժամանակի, այո, իրենց այո, ներդրումներն են ունեցել, իրենց ջանքն են ունեցել։ Սա կարելի է ասել խաղ չի, այլ մարտահրավեր է, որը առօրյա կենցաղին վերաբերող առաջադրանքներ են, որը ես ու Մայիսը նույնպես մեր կյանքի ամեն օրվա մեջ այդ փորձառությունները ունենում ենք, եւ այս առաջադրանքները մենք նույնպես երկուսս միասին փորձում ենք իրար հետ անել, եւ մենք կատարյալ չենք, բայց ես հավատում եմ, որ բոլորս էլ միշտ սովորելու տեղ ունենք, եւ ես միշտ մտածում եմ եւ փորձում եմ ում հետ շփվում եմ նույն բանը իրեն խորհուրդ տալ, միշտ պետք է մտածես այսպես, որ սովորելու տեղ ունես, եւ այս հաղորդումների նպատակը ամբողջ հենց դա է, որ մեկս մյուսին սովորացնենք, մանավանդ երբ որ հյուրերը լինում են մասնագետներ։ Այնպես որ մաղթում ենք ձեզ եւ մեզ, ինքներս մեզ հաջողություն այս առաջադրանքների մեջ։ Այո։ Եւ կտեսնվենք մնացած բոլոր փուլերում։ Շատ լավ։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։ Աստված օրհնի ձեզ։